Վանաձորի քաղաքապետ Մամիկ Օնասլանյանի նախաձեռնությամբ հանրապետությունում առաջիններից մեկը Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում ցուցադրվեց երկրաշարժ ֆիլմը։ Սպասված ֆիլմը պատմում է ոչ միայն 88-ի աղետի մասին, այլ նաև զարգացնում երկու հայ և ռուս հերոսների պատմությունը, որոնք միմյանց շղթայված լինելով Ռուսական տարբերակում եզրափակիչ կադրերը բացակայում են, երբ գլխավոր հերոսները ռուս փոքրիկի հետ մտնում են եկեղեցի։ Ինչևէ, ֆիլմի նախապատրաստական աշխատանքները տևել են 2 տարի, նկարահանումները սկսվել են 2015-ի հոկտեմբերից և տևել են 41 օր։ Աշխատանքները կատարվել են Ռուսաստանում և Հայաստանում։ Գյումրիում նկարահանվող մասսայական տեսարաններին մասնակցել են գյումրեցիներ։ Ֆիլմն արդեն հասցրել են դիտել Մոսկվայում, Երևանում ու Գյումրիում, արդեն այն հասանելի է նաև վանաձորցիների համար։ Ֆիլմի դիտումից հանդիսատեսը տպավորված հեռացավ, իսկ ովքեր տեսել էին 88-ի աղետը, կարծես վերապրեցին այն։ Թեև ֆիլմի անորակ տարբերակն արկա է համացանցում, այնուամենայնիվ վանաձորյան պրեմիերային այն ցուցադրվեց Լեցուն դահլիճում։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։